Ներքին գործերի նախարարությունը վարչապետի որոշման պահանջով գաղտնագրել է ոստիկանության կիրառած հատուկ միջոցների մասին տեղեկությունները։ Սա, ըստ իրավապաշտպան Դանիել Յուանիսյանի, նշանակում է, որ հանրությանը չեն բացահայտի, թե օրինակ ինչ հատուկ միջոցներով են ծրում հանրահավաքները։ Այս տեղեկությունը Սերժ Սարգսյանի և Վլադիմիր Գասպարյանի ժամանակ գաղտնի չէր։ Նիկոլ Փաշինյանի անցած տարվա որոշման համաձայն պետական գերատեսչությունների որոշ տվյալներ պետք է գաղտնագրվեին։ Ըստ դրա, ներքին գործերի նախարարը այս մայիսին նոր հրաման է ընդունել, որի մեջ սակայն հատուկ միջոցները չէին ներառվել։ Դրանք ներառվել են նախարարի նոր հրամանում, որն ուժի մեջ է մտել հունիսի 12-ի բախումից հետո հուլիսին, երբ իրավապաշտպաններն ու լրատվամիջոցները սկսեցին ահազանգել, որ ընդդիմադիրների հավաքը ոստիկանությունը ծրել է այդ ժամանակ արգելված զայրա 3 հատուկ միջոցով։ Իրազեկ քաղաքացիների միավորման ղեկավար Դանիել Լյուանիսյանը պնդում է, նախարարն այս նոր հրամանն ընդունել է, որպեսզի թաքցնի մարդու համար վտանգավոր համարվող զարյա 3-ի կիրառման փաստը։ 30-օրյա ժամկետի ընթացքում գաղտնագրեցին է տեղեկությունը, 30-օրյա ցին կներեք, սա գաղտնագրված տեղեկությունների գերատեսչական ցանկի այսինչ կետում ներառված, բայց հենց նոր ներառված հարց է, չենք կարող տեղեկությունը տրամադրել։ Իրազեկ քաղաքացիների միավորումը հունիսի 12-ի տեսագրությունների ուսումնասիրություններից էր եզրակացրել, որ հավաքը ծրվել է այդ ժամանակ արգելված հատուկ միջոցով։ Ներքին գործերի նախարարությունից հակադարձում են կատարել են օրենքի ու վարչապետի որոշման պահանջը և շարունակում են գաղտնի պահել, թե ի վերջո ինչ տեսակի հատուկ միջոց կիրառեցին հունիսի 12-ին, միաժամանակ չերկելով, որ հենց զայրա 3 են կիրառել։ Այսօր էլ նախարարությունից պատասխանեցին, քանի որ կա հարուցված քրեական գործ, որևէ տեղեկություն տալ չեն կարող, իսկ եթե առհասարակ նոր հարցում անենք ու փորձենք պարզել, ինչ հատուկ միջոցներ կան իրեն զինանոցում, կմերժեն հրապարակել այդ տեղեկատվությունը։ Հունիսի 12-ին ոստիկանական գործողությունները քննող քնչական կոմիտեից էլ միայն հայտնում են, թե նախաքննություն է ընթանում, բայց դեռևս որևէ ոստիկան մեղադրյալ չկա, ինչու մեկ ամսից ավելի քննվող գործով չկա մեղադրյալ, չեն պարզաբանում։ Եվ այդ զարա 3 լուսաձայնային նռնակները կիրառվել են հունիսի 12-ին, սա մենք այլևս գիտենք հաստատ։ Իրավապաշտպանները շարունակում են պնդել, ոստիկանությունն իրավունք չուներ այդ օրը զարյա 3 կիրառել, այդ ժամանակ դա արգելված էր, դրանից 2 շաբաթ անց, սակայն առողջապահության նախարարը որոշեց թույլատրել դրա կիրառությունը։ Կյանքը փոփոխվում է, առաջանում են որոշակի իրավիճակներ և անհրաժեշտություններ մեր իրավական ակտերը փոխելու։ Մոտ 1 ամսվա լռությունից հետո սա էր առողջապահության նախարար Անահիտ Ավանեսյանի բացատրությունը, թե ինչու որոշեց փոփոխել 12 տարվա հրամանը։ Այսօր կառավարության իստից հետո լրագրողներին որոշ մանրամասներ փոխանցեց, այդպես էլ չհստակեցնելով, թե փոփոխված կյանքում ինչ կարիք է առաջացել հավաքները ծրել հենց այս տեսակի նռնակի միջոցով, երբ այն տարիներ շարունակ պարզապես արգելված միջոց է համարվել։ Ես չեմ դրա գնահատողը, ինչպես ասեցի, կա մասնագիտական կառույց, որը ելնելով թե միջազգային փորձից, թե տվյալ ուրեմն միջոցների կիրառման արդյունքում հնարավոր որևէ մարդու առողջությանը հաստված վնասի ռիսկերից, կայացնում է որոշում ընդգրկելու տվյալ միջոցը մեր ուրեմն հրամանում, թե չէ։ Մասնագիտական խումբը որոշում է կայացրել, որ այն, ինչ որ ընդգրկված է, համապատասխանում է ստանդարտներին։ Նախարար Ավանեսյանն այսօր պնդեց, թե ոչ ինտրիգ կա, ոչ էլ հետին թիվ։ Որևէ սրբագրման կամ բանի սահմանափակման հարց չկա, թե որ ամսաթվի և երբ են արվում փոփոխությունները, ասեցի, օրենքով սահմանված կարգով, պահպանելով ընթացակարգերը, որևէ հետին թիվ, չգիտեմ ինչ չկա, ընդունվել է որոշում փոփոխության մասով, չեմ կարծում, որ այստեղ որևէ ինտրիգ կա։ Ավանեսյանն ընդգծեց, որ զարյա 3-ը թույլատրելի են դարձրել մասնագիտական կառույցների եզրակացություններից հետո, նկատի ունի իր ղեկավարած նախարարության ենթակա 2 կառույցները՝ հիվանդությունների վերահսկման և կանխարգելման ազգային կենտրոնը և դատաբժշկական գիտագործնական կենտրոնը։ Այս 2 կառույցները փաստորեն ըստ էության եզրահանգել են, որ զարյա 3-ը վտանգավոր չէ, այնինչ Հայաստանի նախկին ոստիկանապետ Վալերի Օսիպյանն էր ազատության եզրույցում հակառակը պնդել։ Զինված խմբավորումներ, զինված հանցագործին խմբավորներին զինաթափելու համար։ Բայց ոչ հավաքները ցրելու։ Ոչ, դրա վնասվածքը, հետևանքները կարող են անդառնալ լինեն։ Զարյա 3-ն ի տարբերություն զարյա 2-ի կիրառում են ընդհանուր պատերազմի ժամանակ զինված հակառակորդին մեկուսացնելու համար։